sitting on the same. What do we know about the room? I studied. Ha, alıcı. Derçenko. Derbatsma çiğ. Ասեմ ձեզ հերբից արդեն բան շատ կարևոր չեն նստած։ Բավականին հարցական։ Ահա հետո զգացվում որ մեծ աշխատակազմն է, ընթացքում էլ դու կանաչապատվի։ Ես քանի որ նոր ա վերցացել, կանաչապատումը աշունը նախատեսված ա, որ արդի հիմա որ անենք, ուղղակի ինչ է դինելու, էլի։ Իսկ ջուրքը։ Այո, եւ ռոկման ունենք եւ խմելու ջուր։ Միշտ ջուրը կանաչապատը արդեն բարձր։ Իսկ քանի՞ չէ դա։ 1300-ին մոտ։ Դե վերջ չէ սա։ Վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ այս համար։